Օրագործերը ցուցադրվում էին Փարիզի մոդեռն արվեստի թանգարանում և Ժորժ Պոմպիդուի հեղինակավոր կենտրոնում։ 20-րդ դարի համաշխարհային գեղանկարչության մեծագույն ֆենոմեններից մեկը։ Նա գեղանկարչություն մտցրեց տարածական նկարի գաղափարը, քանդակագործության մեջ արի գաղափարը։ Փարիզում Քոչարը ստեղծում է նոր գեղարվեստապլաստիկական արտահայտչաձև, որը անվանեց նկարչություն տարածության մեջ, և ինքն էր այդ սկզբունքները ազդարարող մանիֆեստը ստորագրողներից մեկը 1936 թվականին, որտեղ և հիմնավորվեց այդ տարածական նկարչության մասին իր սկզբունքը։ Այն պիոներներից մեկն էր, ով ստեղծեց նորական արվեստ, որը մի քանի տարում վերափոխեց արդի արվեստի մասին մեր պատկերացումները ու տակնուվրա արեց աշխարհը։ Երվանդ Քոչարի արվեստում մի առանձին կանգառ էլ նրա «Մարդ քաղաք» շարքն է, որտեղ դեռ խորհրդային տարիներին Քոչարը խոսում էր, թե ինչպես է ուրբանիզացիան, քաղաքային բնակչության աճը ազդում մարդու հոգեկան աշխարհի վրա։ Քոչարը ստեղծեց մի շարք և քանդակ, և գրաֆիկ, և գեղանկար ստեղծագործությունների, որ հենց ինքը անվանեց «Մարդ քաղաք»։ Այսինքն, ինչպես է ազդում այդ նորական գիտական նվաճումները, ինչպես են անդրադառնում մարդու հոգեբանության վրա, մտածողության վրա, վարվելակերպի, աշխարհայացքի, կյանքի որակի, այդ բոլոր ասպարեզներում, և ըստ իրեն քաղաքը կամ քաղաքակրթական այդ նորարական զարգացումները, կարծես թե մարդու միջից դուրս են մղում հոգին, և արդյունքում մարդը կարծես թե դառնում է միայնակ տխուր այս աշխարհում, և իր այդ ստեղծագործությունները նույնպես կոչ են, որ պետք է վերադառնան հոգևոր արժեքներին։ Խորը, համարձակ, որքան համամարտկային, նույնքան էլ ազգային են Քոչարի քանդակներն ու գեղանկարները։ Քոչարի հարուստ ժառանգությանն այսօր կարող եք ծանոթանալ Երևանի Մաշտոցի 32 կոտորակ 12 հասեյում։ Քոչարի թանգարանի հետ առաջին ծանոթություն իսկական բացահայտում կարող է դառնալ դրանց համար, որոնք Քոչարին ճանաչում են միայն իր հայտնի քանդակներով՝ Սասունցի Դավթով կամ էլ Վարդան Մամիկոնյանով։ Հենց այս հասցեում են նորարար գեղանկարչի և հայկական ավանգարդի ամենավառ ներկայացուցիչի բացառիկ ստեղծագործությունները։ Նելիմ Օվսիսյան, Սնեժան Աչալյան, Առավոտը Շանթում։Շարունակությունը դիտեք Shant Digital TV հավելվածով ցանկացած ժամանակ ձեզ հարմար տեղում։ Իդեպ տեսադարան բաժնում կգտնեք Shant-ի բոլոր ռեյտինգային հաղորդումները, սերիալները, մուլտերը և ֆիլմերը։